Եկեք հասկանանք, թե մենք որպես մեծահասակ, որպես ծնող, ինչպես կարող ենք օգնել երեխաներին նվազեցնելու իրենց տագնապի մակարդակը։ Բայց հասկանալու համար եկեք փորձենք մի փոքրիկ պատմությունը վերլուծել։ Եվ այսպես պատկերացրեք, դուք վատառողջ եք կամ որևէ կոտրվածք եք ստացել ու գնացել եք հիվանդանոց, սպասում եք, մինչ բժիշկը կգա ձեզ օգնության։ Դուք ցավերի մեջ պառկած եք, գալիս է բժիշկը, բայց փոխանակ ձեզ հանգստացնի իր մեղմ ձայնով, փորձի բացատրել, որ ամեն ինչ կկարգավորվի, որ նա ձեզ կօգնի այդ հարցում, նա, տեսնելով ձեր կոտրվածքը, շատ բուռն է արձագանքում, ասում է. «Վայ, վայ, այս ինչ է պատահել, ինչպես ենք մենք այս հարցը լուծելու» եւ այդպես շարունակ։ Իհարկե, մի փոքր զվարճալի է թվում, բայց իրականում պատկերացրեք, այդ նույն խնդրի առաջ են կանգնում երեխաները, երբ ձեզ փորձում են պատմել իրենց հետ տեղի ունեցած որևէ վատ իրադրության մասին։